Բարև ձեզ Արարատ News-ի AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են տահավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Արաքել Մարտիկյանն ազատվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի Տեղակալի պաշտոնից։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանի հրամանagրով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալն ազատվել է պաշտոնից։ Իմ կնթունելով Վարչապետի առաջարկությունը, համաձայն Շահմանադրության 133-րդ հոդվաጺ առաջին մասի, ինչպես նաև զինվորական ծառայության եւ զինծառայյուղի կարգավիճակի մասին օրենքի 40-րդ հոդվաጺ առաջին մասի 11-րդ կետի, Քել Մարտիկյանին ազատել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штаբի պետի Տեղակալի Պաշտոնից նշված է նախագահի հրամանագրում։ Ներկայացնեմ մանրամասներ արվածքներ ստացած զինտարայողների վիճակից։ Գեղարքունիքի մարզի ազատ բնակավայրում տեղակայված Զորամասի կացարանում տեղի ունեցած erdեհի հետևանքով վնասվածքներ ստացած զինտարայողների վիճակը շարունակում է մնալ նույնը։ Այս մասին ասաց Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մամուլի քարտուղար Հրիպսիմե Խաչատերյանը։ Ավելի վաղ հայտնել էին որ արհಿವականություն եւ մաշկաբանության ազգային կենտրոնից փոխանցել էին որ վերականգնման բաժանմուքում գտնվող երկու զինծարայողի վիճակը կայուն ծանր է իսկ արհಿವականության բաժանմունքի պալատում գտնվող զինծարայողինը միջին ծանրության բավարար Հաջորդ շափահ տարածաշրջանային այծով Հայաստան կը ժամանի Եգիպտոսի նախագահը Հանուն Հանրապետության Կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը Facebook-ի իր էջում գրել է Հաջորդ շափահ տարածաշրջանային այծով Հայաստանը ժամանում Եգի տոսի արաբական հանրապետության նախագահ Աբդելֆաթահ Ալ Սիսին Երևանի համար ռազմավարական շրջադարձի այս պատմական հանգրվանում պետք է հусаլ որ Եգիպտոսի նախագահի Երևանյան աիցը Հանդիպումները կունենան Շոշափելի արթունավետություն։ Եգիպտոսը եւ Արհասարակ араբական աշխարհը մի ուղություն է, որ ինտեր եւս Հայաստանի արտաքին դիվանագիտական ճակատում հատկացված տեղն ու ցավալը պետք է զգտել, ընդլայնել առավելագույնը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պեկ պաշտոնատար անձանց կողմից կաշառք գումարներ ստանալու բազմաթիվ դեպքեր։ Մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության Եվ կոռուպցիայի հակազդման ու քննչական դեպարտամենտների կողմից փողგორցակցության ձևաչափով իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ վարութային գործողությունների արդյունքում բարձվել է որ հայաստանի հանրապետության պետական եկամուտների կոմիտեի պաշտոնատար անձինք իդենց իշխանական եւ ծառայողական լիազորություններն օգտագործելով կաշառք տվողի կամ նրա ներկայացրած անձի նկատմամբ թողտվություն դրսեւորելու եւ նրա ուկտին ապօրինի գործողություն կատարելու համար որոշ դեպքերում անձամբ Որոշ դեպքերում Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի այլ պաշտոնատար անձանց հետ խմբի կազմում որոշ դեպքերում տարբեր անձանց օժանդակությամբ Հայաստանի Հանրապետություն տարատեսակ ապրանքներ ներկրող տնտեսվարողներից կամ նրանց անունից հանդես եկած մաքսային միջնորդական կամ Բեռների փոխադրմամբ զբաղվող ընկերությունների ներկայացուցիչներից ներկրված տարատեսակ ապրանքների իրական ծավալները քաշը ծակման երկիրը ներկայացված հայտարարագրերում ཐակցնելու և մաքսազերծման համար այլ անդրաժեշտ տվյալները ղացյուրելու պայմաններում հիշ գրելու համապատասխան միջոցներ չձեռնարկելու եւ մաքսային բերների անխոչընդոտ բաց թողնելը կազմակերպելու համար 2022 թվականի նոյեմբերից մինչեւ 2023 թվականի հունվարի 11-ն ընկած ժամանակահատվածում հիշալ անձանցից պահանջել ու Հայաստանի Հանրապետության դրամով կամ արտարժույթով ստացել են տարբեր չափերով, այդ թվում խոշոր չափերով կաշառք գումարներ։ Մացի դրանից բարձվել է որ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության բարձրաստիճան պաշտոնատար անձ նիրի իշխանական եւ ծառայողական լիազորություններն օգտագործելով Պետական Եկամուտների Կոմիտեի պաշտոնատար անձի նկատմամբ թողտվություն դրսեւորելու այնը ներկրմանը զբաղվող տարբեր տնտեսվարողների կողմից վերանկարագրված ճարաշահումները թույլտալու պայմաններում համապատասխան միջոցներ չձեռնարկելու փոխարենը ապրանքների անխոչընդոտ բացթողումն իրականացնելու դիմաց գաշարք գ այդ ուղղությամբ համապատասխան միջոցներ չձեռնարկելու համար 2022 թվականի նոյեմբերին վերջինից պահանջել եւ ստացել է կաշառք գումար։ Դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթով կատարվել են շուրջ 3 տասնյակից ավելի խուզարկություններ, որոնց ընթացքում հայտնաբերվել եւ վերցվել են հանցանքների կատարմանը վերᱮնշված անձանց առնչությունը վկայող տվյալներ, ինչպես նաեւ ապօրինի պահվող հrazաններ, որոնց դեպքերի արդիվ նախաձեռնվել են քրեական վարույթներ, որոնք միացվել են ցույն քրեական վարույթին։ Նախաքննության ընթացքում հանցանքների կատարումը վկայող փաստերի հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հանրային քրեական հետապնդում է հարուցվել 15 անձի նկատմամբ, որոնցից 12-ի նկատմամբ որպես խափանման միջոց մի ընտրվել է կալանքը։ Քրեական բարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական անդրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները հանсаվոր սխեմայում ներգրաված պաշտոնատար եւ այլ անձանց ամբողջական ճշտանակապարզելու եւ նրանց նկատմամբ քրեաիրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հանդիպել է Եվրոպայի խորհրդի գլխավոր Կարտուղարին։ Ռուբեն Ռուբինյանը Facebook-յան իր ելույթում գրել է՝ ներկայացրեցի լ Ումլերնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը համազինեցին, որ Եվրոպայի խորհրդի մոնիտորինգային մարմինները պետք է անարգել մուտք ունենան Եվրոպայի խորհրդի գոտում գտնվող ցանկացած տարածք։ Կոչ արեցի մեծացնել ճնշումը ադրբեջանի վրա միջանցքն անհապաղ բացելու համար գրել է Ռուբինյանը Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակ Նեթ Փրայսը հայտարարել է թե իրենք հույս ունեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տեսնել ուղիղ երկխոսություն Մենք շարունակելու ենք ներգրավել նրանց միջև ուղիղ երկխոսությունը, որը երկարատև խաղաղության հասնելու միջոցն է։ Մենք այժմ մտահոգված ենք Լաչինի միջանցքի ինքնթռով, որտեղ հումանիտար դերությունը վադթարանում է։ Առևտրային եւ ճանապարհ Ազատ տեղաշարժի խոչընդոտումը լաչինի միջանցքով առաջացնում է բնակչության համար ուտելիքի, վառելիքի եւ դեղորայքի պակասի խնդիր։ Մարտի կայս ճանապարից գահվացություն ունեն, քանի որ բազային ապրանքները դրանով են ստանում։ Բնական գազի եւ այլ առաջին անհրաժեշտության ծառայությունների parberakan ընդհատումները ելավել են սրում հումանիտար ճգնաժամը։ Մենք ազատ տեղաշարժի ամբողջական վերականգնման կոչ ենք անում։ Կարիք ունենք լուսման, որը կերաշխավորի լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգ տանգությունն ու եւ բարեկեցությունը հույսուն ենք որ դա հնարավոր է միայն բանակցությունների միջոցով ասել է ամերիկայի միջազգային հանգների պետ դեպարտամենտի խոսնակ Նեթ պրայսը, Լաչինի միջանցքի փակումը եւ Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը քննարկվել են Մեծ Բրիտանիայի խորհրդարանում։ Բրիտանական խորհրդարանում աջակմամուր Ջեսիկա Մորդենը ելույթ ունեցել Լաչինի միջանցքի փակման եւ Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի մասին բանավեճում։ Այսօր խորհրդարանում ես մասնակցեցի Լաչինի միջանցքի փակման եւ Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի վերաբերյալ բանավեճին։ Կարևոր է, որ Լեռնային Ղարաբաղի հայ քրիստոնեա բնակչության հ միջազգային դատապարտման, բայց նաև կարևոր է որ միացյալ թակավորության կառավարությունն այս դեպքում օգտագործի ազդեցության իր եզակի լծակները որպես ադրբեջանի դիվանագիտական եւ առեվտրային ծերտ գործընկեր։ Բաքվին Բաքվին ուղված մեր ուղերձը պետք է հստակ լինի։ Հենց հիմա վերջstal այս հայտարակ չարթարածված շրջափակմանը եւ բռնաճնշումների ավելի լայն մոդելին, որը շատերը համարում են Լեռնային Ղարաբաղի հայ քրիստոնյաներին իրենց պատմական հայրենիքից վտարելու փորձ, հայտարարել է միացյալ թակավորության համայնքների պալատի անդամը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հանդիպել է հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Ֆրանսիայում հայստանի պատվավոր հյուպատոս ֆրանսիացի հայտնի ֆուտբոլիստ Յուրի Ջորկաեֆի եղբայր Facebook-ի իրաջով տեղեկացրել է, որ մի շարք հայ ամերիկացիների մասնակցությամբ հանդիպել են Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Հայերի ողբերգության հանդեպ անտարբերության պայմանավորված, որին ադրբեջանցիները սปառնում են էթնիկ զտումներով, 3 Յելիսեյան պալատում տեղի է ունեցել հանդիպում նախագահ Էմանուել Մակրոնի եւ հայ ամերիկացիների միջեւ՝ Յուրի Ժորկայև, Ժան-Քրիստոֆ Բյուսոն, Սիլվեն Տեսոն, Պասկալ Բրուքներ, Օլիվիե Վեբ, Ստեֆան Հազբանյան։ Այս մասին ասվում է, Ռاگռ արմանի մեջ Անկանխի գործարքներից ստացվող հետվճարի ծրագիրը կշարունակվի։ Մանրամասները կառավարության տեսանյութում։ Անկանխի գործարքներից ստացվող հետվճարի ծրագիրը կշարունակվի։ Ծրագրի մեկնարկին Անկանխի գործարք կատարողները քիչ էին, այս վեց ամսում եւ քարտապաններն են ավելացել եւ Անկանխի կառավտուրը։ Գործադիրը որոշել է ծրագիրը կշարունակվի։ Մանրամասները կառավարության տեսանյութում։ 164 երեխայ է ծնվել Շրջափակման մեջ։ Ներկայացնեմ թե ինչ իրավիճակ է Հիմա Արցախում Արցախի հանրապետության ղեկավարական շտաբը ներկայացրել է Արցախի կառավարության ղեկագիրը։ Արցախում դադարեցվել է Գազալցակայանների աշխատանքը Ստեփանակերտում եւ շրջաններում դադարեցվել է Գազալցակայանների աշխատանքը։ Հայաստանից Արցախ գազամատակարարումը ադրբեջանական կողմի միջամտությամբ աճարով շարունակում է դադարեցված մնալ։ Խողովակներում արկա գազի գուտակումների շնորհիվ վերջին օրերին հնարավոր էր լինում գազով ապահովել առողջապահական հաստատություներին, հացի թխման արտադրամասերին, ինչ նայev որոշակի ցավալեր տرامադրվում գազալցակայաններին սակայն հաշվի առնելով գազալցակայաններում ստեղծված հերթերը եւ գազի սահմանապահ ցավալը որոշվել է որ կուտակված գազն այսուհետ կտրամադրվի միայն առողջապահական հաստատություններին եւ կենսական նշանակության օբյեկտներին իսկ գազալցակայանների աշխատանքը կդադարեցվի միջև գազամատակարարման վերականգնումը արցախում հովհարային անջատումները կիրականացվեն օրական 3 անգամ նախին 2-ի փոխարեն արցախ էներգոո Բաժնետիրական ընկերություն։ Հայտարարել է, որ հունվարի 25-ից Հանրապետությունում հովհարային անջատումները կիրականացվեն օրական 3 անգամ՝ յուրաքանչյուրը 2 ժամ տևողությամբ, հաշվի առնելով ջերուցման հետ կապված խնդիրները։ Հայաստան հիմնադրամի կողմից Արցախին 100 տոննա բարենային մթերքի տեսքով հումանիտար աջակցությունը հնարավոր չէ հասցնել շրջափակման մեջ գտնվող բնակչությանը։ Ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատարության հետ բանակցություններ են տարվում ստեղծված ճգնաժամային իրավիճակում հումանիտար բեռը Ղարախի հանրապետություն հաստնելու ուղությամբ 100 տոննա բեռը այն արցախ տեղափոխելու դեպքում կկազմի ոչ միայն շրջափակումը մատակարարող բարենային ապրանքների չնչին masse եւ չի կարող բավարարել բնակչության կարիքները ոստի այն անվճար կбаժանվի միայն սոցիալապես խոցելի խմբերին արցախի արտակին գործերի նախարարությունը տարածել է հայտարարություն ադրբեջանի կողմից 2020 թվականի նոյեմբերի 9-ի երագողմ հայտարարության 6-րդ կետի մեկնաբանման կապակցությամբ ադրբեջանի Պնդումը լաչինի միջանցքով անցնող տրանսպորտային միջոցները կանգ դեցնելու եւ բեռների զննում անցկացնելու իր իրավունքի մասին բացարձակապես անհիմն է։ Եռակողմ հայտարարության մեջ բացակայում է բեռների փոխադրման որևէ համանaphակում, ըստ դրանց բնույթի նշանակության կամ քիրառման։ Լաչինի միջանցքի նկատմամբ Ադրբեջանն ունի միայն մեկ պարտավորություն՝ ոչ մի կերբ չխոչընդոտել տեղաշարժը երրակողմ հայտարարության դրույթները միակողմանի օրեն վերանայելու եւ միջազգային օրեն ճանաչված կարգավիճակ ունեցող լաչինի միջանցքը ադրբեջանի կողմից վերահսկող եւ բացառապես մարտահասիրական փոխադրումների համար օգտագործվող ճանապարհի վերածելու բաքվի փորձեր նապորինի են եւ պետք է մերժվեն Իրանա կողմ հայտարարության տակ Ադրբեջանի նախագահի ստորագրությունը Ադրբեջանի ակն հայտ համաձայնությունն է ընդունել Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի բացառիկ վերահսկողությունը Լաչինի միջանցքի նկատմամբ Արցախում գործող բոլոր բանկերն այսուհետ քարտերի սպասարկումն իրականացնելու են առանց միջնորդավճարի Արցական կելով բնակցության կողմից բարձրացված խնդիրը եւ հաշվի առնելով ստեղծված իրավիճակը Արցախի օպերատիվ շտաբը հարցը քննարկել էր Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի հետ որից հետո արցախ ում գործող բոլոր բանկերին առաջարկվել էր Վերոնաշիալ Կարգախորոմը։ Բոլոր բանկերն իրենց համաձայնությունն են տվել եւ պատրաստակամություն են հայտնել ապահովել ընդհանցակարքի իրականացումը։ Ադրբեջանի կառավարության գործակալները ահաբեկչական գործողություններով 45 օր շարունակ շրջափակման պայմաններում պատանդ են պահում Արցախի 120.000 բնակչությանը։ Շրջափակման պատճառով Արցախի 120.000 բնակչությունը, Ներառյալ Շուրջ 30.000 երեխա, 20.000 տարեց, 9.000 հաշմանդամություն ունեցող անձ, կրում է բազմաթիվ zerկանքներ եւ կանգնած է նաեւ սովի ռիսկի արchet։ Շրջափակման պայմաններում սրընդի ստացող սղության պատճառով հունվարի 9-ից ամբողջությամբ կամ մասամբ հակվել է 41 մանկապարտեզ 56 նախադպրոցական խումբ 6828 երեխա այլևս չի կարողանում հաճախել մանկապարտեզ նախակրթական եւ երկարօրյա դպրոց հաճախել զրկվել, զրկվելով համապատասխան խնամք سنունդ ու կրթություն ստանալու հնարավորությունից հունվարի 18-ից ջերոցման եւ էլեկտրամատակարարման խնդիրների պատճառով դադարեցվել է Արցախի բոլոր 118 դպրոցների աշխատանքը ավելի քան 20000 երեխայի զրկելով կրթություն ստանալու իրավունքից Շրջափակման ունեկնարկից ի վեր աշխարհի բազմաթիվ երկրներ ու միջազգային կազմակերպություններ դատապարտել են Ադրբեջանի գործողությունները եւ կոչ արել վերացնել շրջափակումը։ Հարցը քննարկվել է նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը պարտավորեցրել է Ադրբեջանին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ եւ բավարար միջոցները վերացնելու շրջափակումը։ Հարցը շուտով կքննարկվի նաեւ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում Հագայում ռասական խտրականության վերացման կոմիտեի արույթի շրջանակներում։ Ararat News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Խաղություն մեր երկրին։